հոգևոր կյանքը ինձ համար ավելի շատ կապված էր հայրենիքի հետ, հայրենիքի գաղափարի հետ, որովհետև մանկուց մեծացել եմ սասունցիների այսպես ընտանիքում, որը պահող էր ազգային գաղափարները, հայրենիքի հետ կապված գաղափարները եւ գաղթականի սերունդ լինելով պայմանավորված ինձ համար բավականին հետաքրքիր էր հայոց պատմությունը։ Փորձում էի ամեն գնով բացահայտել ինձ համար հայոց պատմության ծալքերը եւ առ այսօր շարունակում եմ այդ բացահայտումների ճանապարհը, բացահայտումների ուղին։ Եվ այդ բացահայտումներն էին, որ ինձ բերեցին հենց ճեմարան։ Պետք է նշեմ, որ իմ հոգևոր կյանքի մեջ առաջին հանգրվանը եղավ Հարիջավանքի Թրբանջան ընծայարանը, որտեղ բացահայտումներ արեցի լուրջ հենց Աստծու գաղափարի հետ կապված։ Ինչպես կասեր Վազգեն Կաթողիկոսը Զաստված փնտրելու ճանապարհին, ես գտա Սուրբ Էջմիածինը եւ խոնարհվեցի ճակատագրի առջև։ Իմ պարագան Սուրբ Էջմիածինը այո եղավ ինձ համար առաջին հանգրվանը բացահայտելու, որովհետեւ այսօրվա պես հիշում եմ 2016 թվականի հունվար 6-ին, երբ այցելեցի Մայր տաճար, ինձ համար հոգևոր կյանքի այսպես մի տեսակ առաջին բացահայտումը պիտի լիներ ամենայն հայոց կաթողիկոսի, մերօրյա հայոց հայրապետի Գարեգին II կաթողիկոսի հետ այսպես հանդիպելը, իրեն փորձում այսպես ֆիզիկապես իրեն տեսնելը։ Եվ վեհապարին տեսնելուց հետո Մայր տաճարում ամեն կիրակի փորձում էի գնալ այնտեղ պատարակների, այդ ժամանակ դեռ նույնիսկ մկրտված էլ չէի։ Եվ փուլ-փուլ փորձում էի ինչ-որ բացահայտումներ անել, բայց այդ բացահայտումները այն չէին ինձ համար, եւ ավելի հայրենիքի հետ կապված նույն նորից հղում անեմ հայոց պատմությանը, այնտեղ արդեն հայոց պատմության մեջ 301 թվականից սկսած, այսպես մի տեսակ արմեջ թելի նման միահյուսված է հայ եկեղեցու պատմությունը եւ հայ եկեղեցու մեծ ներդրումը հայոց պատմության մեջ, հայ ժողովրդի կայացման մեջ։ Եվ այսպես զուտ հայ եկեղեցին ինձ համար որպես պատմական մի կառույց բացահայտելու համար գնացի Հարիջավանքի Թրբանջան ընծայարան, եւ այնտեղ արդեն գտա Աստծուն, ճանաչեցի հավատքը, ինչ բան է եւ առաքելական դավանանքը, որը մեր եկեղեցին այսքան դարերով պահել է։ Հայ առաքելական եկեղեցին հետագային արդեն ինձ համար դարձավ կարծես տուն, որտեղ որ գնում եմ եւ այդ վայրերը, որտեղ որ այցելում եմ, այնտեղ գտնում եմ եկեղեցի, եւ հենց եկեղեցի եմ մտնում, ինձ համար մի տեսակ այնպիսի տպավորություն է, թես իմ հոր տանն է։ Այդ տեսակ հարազատություն եմ ես զգում եկեղեցու մեջ գտնվելով, եւ ինձ եկեղեցու հետ առավել կապեց Սևանի Վազգենյան հոգևոր դպրանոցը, այստեղ ես սովորեցի իրական առաքելություն ինձ համար ունենալով շատ լավ հոգևորականներ, իբրև օրինակ, եւ այդ հոգևորականներն էլ ինձ արդեն դեպի առաքելություն շարունակում են ուղղորդել։ Հոգևորականի առաքելությունը անշուշտ 21-րդ դարում շատ ծանր է մի առաքելությունը, որովհետև մարտահրավերները այն նույն մարտահրավերները չեն, ինչ որ կար ընդհանրենք 5-րդ դարում, ինչ որ կար 12-րդ դարում կամ ցեղասպանության այդ շրջանում լրիվ այլ էին մարտահրավերները, իսկ այսօր այդ խնդիրները, մարտահրավերները ամբողջությամբ փոխված են։ Ժամանակակից աշխարհ, տեխնոլոգիական զարգացումներ, գիտությունը թերևս փորձում է ինչ-որտեղ կլանել կրոնը, եւ այս բախումը անշուշտ կրոնական հավատքային լուրջ խնդիրների առաջ է մեզ կանգնեցնում հոգևորականներից, եւ այստեղ մենք սովորում ենք գիտության հետ մեկտեղ ճանաչել կրոնական հավատքային այնպիսի ներփություններ, որով կարողանանք մարդկանց հոգիները բացել։ Եվ ուրեմն հենց այն ուսուցումը, այն կրթությունը, որ տրվում է ճեմարանում, թեկուզ նույնիսկ ոչ աստվածաբանական գիտելիքները, օրինակ, երբ որ ուսումնասիրում ենք հայ գրականություն, համաշխարհային գրականություն, օրինակ, եւ այլ օտար լեզուներ, այսինքն նաեւ այդեղ ռուսերեն, անգլերեն, հունարեն, սրանց հետ նաեւ առնչվում ենք տեղի երկրային, այսինքն ազգային, արդեն ռուս ազգային մշակույթի հետ ենք բախվում, անգլիական մշակույթի հետ ենք բախվում, ենթադրենք իրենց փիլիսոփայության հետ ենք բախվում, սրանք ուղղակի ճանապարհ են հարթում դեպի հավատք եւ հավատքի այսպես մեզ համար մի տեսակ բացման։ Բավականին ծանր է իհարկե, բայց ամեն դեպքում պետք է այդ համադրությունը կարողանանք պահել եւ այդ ճանաչողությունը ուղիղ կերպով կապել կրոնական հավատքային ճանաչողության հետ, որովհետեւ ինչպես նշեցի քիչ առաջ, փորձությունները եւ այսօր հայ եկեղեցու առասարածած խնդիրները շատ-շատ են։
հոգևոր պատերազմը անդադար է։ Ընտանիքը շատ լավ ընդունեց, ի սկզբանե ասեմ ձեզ, ավելի ըստ էության պատմության ֆակուլտետ պետք է գնայի, պետ համալսարանի, կամ իրավագիտության ֆակուլտետ պետք է գնայի, ընտանիքս այսպես որևէ հոգևորական բարեկամ չունեմ, բայց հոգևորականների ջեմարանի նկատմամբ ընտանիքս մի տեսակ ակնածանք ունի, եւ առ այսօր պահում է այդ ակնածանքը։ Եվ այսպես տան մեջ խոսակցություններ գնացին ջեմարանի համար, ջեմարանի մասով։ Իհարկե դեմ էի ես, այդ ժամանակ միանշանակ դեմ էի, բայց այդ ինչպես նշեցին խոսքի սկզբում, պատմության հետ բախվելը ինձ համար մի տեսակ հետաքրքրություն առաջացրեց, որովհետև փորձում էի բացահայտել վերջապես ինչ է այս եկեղեցին, ով է, ինչ գործունեություն է իրականացնում։ Եվ ավելի այդ բացահայտումները, հետաքրքրաշարժությունը հայ եկեղեցու մեջ բացահայտելու այդ իմաստով գնացի ջեմարան։ Եվ այնտեղ սկսեց արդեն իմ հավատքային այդ ճանապարհը։ Անշուշտ ընտանիքս առ այսօր ինձ աջակցում է, հաշվի առնելով այո շատ-շատ խնդիրներ, որ կան կրոնական հավատքային կյանքում, ներկա այս 21-րդ դարի, նույնիսկ այսպես կասեմ հակաեկեղեցական, հակակրոնական այս 21-րդ դարում, անկախ դժվարությունից ընտանիքս միշտ ինձ թեև ու թիկունք է։ Կարող են ինչ-որ տարակարծություններ լինել որոշումների, կյանքի մասով, ջեմարանում սովորելու ընթացքին, բայց սովորաբար ուսանողները ինչպես ամուր կամք են դրսևորում և մնում են իրենց հավատքի մեջ, իրենց որոշման մեջ ամուր, և որևէ մեկը չի կարող սասանել այդ որոշումները, որ ջեմարանականը որոշում է, որովհետև իրապես այստեղ ջեմարան գալը մեծ քաջություն է պարունակում։ Հրաժարվել աշխարից երիտասարդի համար լուրջ, շատ խիստ դժվարություն է, դա լուրջ դժվարություն է, և որ միաժամանակ դու տեսնում ես, որ աշխարհում անընդհատ ժամանակը արագ սլացքով ընթանում է, բայց դու փակված ես այստեղ վանքինգից Աստծո հետ, և զոր ու գիշեր աղոտքի մեջ ես, ուսման մեջ ես, կրթության մեջ ես, դու արդեն պատրաստում ես այն մեծ առաքելության, հայ եկեղեցու և հայ ժողովրդի վաղվա օրվա համար ես պատրաստում ես տեղ։ Սա իհարկե մեծ այսպես գաղափարներ է իր մեջ պարունակում, և մեծ մտածումներ պետք է ունենան այստեղ գտնվողները, և ունեն, որովհետև բոլորն էլ ընկալում են, հասկանում են ընթացս ուսումնառության տարիներին, որ իրենք պատրաստվում են կոնկրետ վաղվա օրվա համար, և իրենց անձերը արդեն դառնում են այս պարագային երկրորդական, իրենք գիտեն, որ այդ դժվարությունները իրենց առաջ կան, և այդ իմանալով գնում են դեպի դժվարություններ, գնում են հաղթահարելու դեպի դժվարությունները Աստծով, Քրիստոսով, եկեղեցու հետ, եկեղեցու զորակցություն ունենալով իրենց կողքին։ Մարդիկ սովորաբար պատկերացնում են հոգևորականներին, որ հոգևորականները պետք է լինեն խիստ իդեալական մարդիկ, սրբեր, որոնք ընդհանրապես աշխարհից հրաժարված են, կամ չգիտեմ, ինչ-որ կաղապարների մեջ են դնում մարդիկ հոգևորականներին, բայց պիտի նաև հասկանանք, որ հոգևորականը մարդ է իր բոլոր թերություններով, և հոգևորականը այո մեծ առաքելություն ունի այս աշխարհում, բայց իր մարդկային բնույթը, մարդկային բնությունը հոգևորականի մեջ եղած, նաև կարող է գլուխ բարձրացնել, հոգևորականները իրենք ունեն թերություններ, ունեն, այո, և դա բնական է, բոլորը ունեն թերություններ, բոլորը ունեն մեղքեր, և պետք չէ այդ մեղքերը ուղղակի սարքել դրոշակ և դեմ դուրս գալ հայ եկեղեցուն, այլ ուղղակի պետք է աղոթել, խնդիր ենք տեսնում հոգևորականների միջավայրում, այո, այդ խնդիրը պետք է բարձրացնենք, եկուս հոգևորականին դիմելով, ասելով, և այդ խնդիրները կամաս-կամաս պետք է շտկվեն։ Իմ պարագայում այո, եւս ես ունեցել եմ հիասթափություններ, և վստահ, որ բոլոր ջեմարանականները այդ հիասթափությունների միջով անցել են։ Շատ դժվարություններ կան, այո, ջեմարանում շատ դժվարություններ կան, բայց այդ դժվարությունները միանշանակ տիրոջով Աստծո հաղթահարելին են։ Եվ ես իմ խոսքում նաև նշեցի,
որ կան հոգեվրականներ, որոնք իսկապես հերոսներ են, աճակից են մեզ, եւ այստեղ մեր ամբողջ անձնակազմը, որոնք աշխատում են մեզ հետ, արդեն ձեռնադրված հոգեվրականներ են, վաստակ ունեցող հոգեվրականներ են, այս հոգեվրականները մեզ միանշանակ ուղղորդում են դեպի ճիշտ ճանապարհ։ Պատերազմը ցավալի մի իրականություն էր, եկեղեցին մինչ այդ էլ շարունակում իր առաքելությունը եւ պատերազմից հետո էլ շարունակում իր առաքելությունը, բայց ինչպես նշեցի, կա շատ ոլորտներ, այսպես ինձ բացերը բացահայտվեցին։ Եվ հոգեվոր կյանքում, հոգեվոր իրականության մեջ եւս լուրջ ծառայության դաշտ բացվեց, որովհետեւ զոհերի ընտանիքները, անհետ կորածների ընտանիքները ունենում են շատ լուրջ հոգեբանական, հոգեվոր խնդիրներ։ Այդ բոլոր խնդիրները միանշանակ մեզ համար, հոգեվրականներիս համար լուծելի են միայն Աստծո հետ։ Եվ իմ փորձից եմ ասում, եւ ես տեսել եմ, ականատես եմ եղել, երբ զոհի մայրը, պատերազմում զոհվածի մայրը առավել մոտեցել էր Աստծուն, եւ միայն դա հոգեվրականների շնորհքն էր, ինքը անկեղծ սրտով սկսեց հավատալ։ Հասկանում եք, մարդիկ փափակ ունեն վերստին տեսնելու իրենց զավակներին, իրենց հայրերին։ Այդ ամենը միանշանակ է, որ եկեղեցին է, որ մարդկանց տալիս է։ Այո, պիտի նշեմ, որ այստեղ լուրջ խնդիրներ են առաջանում նաև ավանդավորական շարժումների հետ կապված, որովհետև ավանդավորներն էլ տեսնում են, որ իրապես այդ դաշտը կա, թույլ օղակներ են այս մարդիկ, եւ այդ թույլ օղակները պետք է որսալ։ Եվ եկեղեցին իբրև լավ հովիվ, այդ հոտի պետք է կարողանա դիմադրել այդ բոլոր հարվածներին, բոլոր հարձակումներին, պետք է կարողանա պահել։ Եկեղեցին սկսեց առավել ուշադրություն դարձնել հատկապես այդ զոհվածների, անհետ կորածների ընտանիքների վրա։ Բանակում բարի հոգեբանական վիճակը, այո, պիտի նշենք, որ պատերազմից հետո ընկավ։ Շատ լուրջ այդ պարտությունը նաև ազդեց ոչ միայն բանակի, այլ ամբողջ հայ ժողովրդի վրա։ Եվ հոգեվորականությունը եկեղեցին ընդհանրապես իր գաղափարի հավատարի մնալով այստեղ վերստին գալիս է հիշեցնելու Քրիստոսի հետևյալ խոսքերը, որ ավետարանում եւ ամոչ Սուրբ Գրքում 365 անգամ, այսինքն ամեն օրվա համար կրկնվում է՝ մի վախեցեք, մի վախեցիր։ Եվ հոգեվորականությունը գալիս է այդ մարգարեի դերը կատարելու, ժողովրդին հիշեցնելու, որ չպետք է վախենալ։ Այդ բոլոր խնդիրները անշուշտ հաղթահարելի են։ Եկեղեցուն ներսում, եկեղեցու թերությունները, խնդիրները, դրանք եւս հաղթահարելի են։ Մեն եկեղեցին կարողանա պահվել իր եկեղեցի լինելով, այսինքն հավատացելուց այդ բազմությունը եւ հոգեվորականը պետք է միությունը ապահովեն։ Չպետք է լինի եկեղեցին առանձին եկեղեցի եւ իր հոգեվորականով մարդիկ լրիվ առանձին լինեն, առանձին իրականություն լինեն, չէ։ Եկեղեցին իր հոգեվորականով եկեղեցի է իր համայնքի հետ միասին։ Եվ միայն սա է, որ պատերազմից հետո եղած այդ բոլոր բացերը, բոլոր խնդիրները կարողանալ լուծել։ Եվ ես վստահ եմ, հավատում եմ, անկեղծ հավատում եմ, որ մեր հայրենիքը այս դժվարությունները վստահ որ հաղթահարելու է։ Իսկ չէ, որ մեր ժողովուրդը առաջինը ընդունեց քրիստոնեությունը որպես պետական կրոն։ Քրիստոսի լույսը առաջինը մենք ընդունեցինք, մենք խոնարհվեցինք Քրիստոսի առաջ, մենք երկրպագեցինք առաջինը Քրիստոսին իբրև Տեր եւ Փրկիչ խոստովանելով, իբրև ազգ։ Եվ վստահ որ այդ գործը իր պատուգները ունենալու է։ Միայն մեզնից պահանջում է այդ գեներատորները, որոնք առաքյալները եկել էին, դրել էին, լուսավորիչը այդ գեներատորները միացրել էր, այդ գեներատորները ինչ որ X սպահի սկսեցին մի փոքր թուլանալ, չաշխատել թեկուզ, բայց այդ գեներատորները վերստին անկախության տարիներից սկսած սկսել է այսպես ակտիվ թափով գործել։ Եվ ճեմարանում, որ կրթվում են այստեղ ապագա հոգևորականներ, հենց այդ գեներատորների միացման համար ենք մենք այստեղ աշխատում, սովորում, տանջվում, որ մեր ժողովրդի ապագան լինի լուսավոր, մեր ժողովրդի ապագան լինի Քրիստոսի հետ։ Մենք լուրջ առաքելության դաշտ ունենք, շատ լուրջ առաքելության դաշտ։ Հավատքը, հավատքին գումարվում է նաև այստեղ ուսուցչությունը, կրթությունը, գիտությունը, եւ հոգեվորականները, եթե ուշադրություն դարձնեք, սովորաբար մարդկանց աչքին դա այդքան էլ չի երևում, բայց հոգեվորականները իրոք հերոսական գործեր են անում, թե Հայաստանում, թե Սփյուռքում, որովհետեւ ամբողջ դաշտը մշակութային դաշտը, կրթական, գիտական, միշտ հոգեվորականները այդտեղ մասնակցում են։ Հոգեվորականները զինվորներ են, որոնց խրամատը թերևս հայտնի չէ, թե որն է։
իրենք հսկայական խրամատներ ունեն եւ մի հոգեվորական այդ ամբողջ խրամատը պահում են։ Այդ հերոսական ճանապարհը պիտի շարունակվի։ Վստահ եմ ես, եւ չի դադարելու մինչեւ Քրիստոսի երկրորդ գալուստ, հայ ժողովուրդը իր ճանապարհը, այդ հարատև ճանապարհը, հավատքի ճանապարհը, Քրիստոսի հետ ընթացող ճանապարհը պիտի շարունակի, դեպի պիտի գնա հաղթություն, եւ այդ հաղթությունը վստահ եմ, որ մոտ է Աստծո։